Հայաստանի մանկական քաղցկեղի եւ արյան հիվանդությունների կենտրոնի փոխպատվաստման բաժանմունքի գունեղ միջանցքում վազվզող 5-ամյա այս փոքրիկը Նորա Էսպերանսե Լալոյոն է, ով ամիսներ առաջ դժվարանում էր նույնիսկ քայլել։ Փոքրիկ Նորան Ուգանդայից Հայաստան է եկել բուժման նպատակով։ Նորան 1 տարեկան 6 ամսական էր, երբ հասկացանք, որ դժվարությամբ է կանգնում ու դա մեզ տարօրինակ թվաց։ Նկատեցինք, որ ջերմությունն անընդհատ բարձրանում է, նաև հազում էր։ Մալարիայի համար հետազոտվեց, հակաբիոտիկներ նշանակեցին, սակայն երեխայի վիճակը չլավացավ։ Ժամանակի հետ սկսեց դժվարությամբ քայլել, անգամ չոչանել չէր կարող, փոխվելու աստիճանին նիհարել ու անճանաչելի էր դարձել։ Որոշ ժամանակ անց կրկին հետազոտվելուց հետո պարզվել էր, երեխան տառապում է մանգաղաձև բջջային սակավարյունությամբ։ Աշխարհի մի շարք կենտրոնների հետ կապ հաստատելուց և խորհրդակցելուց հետո Լալոյոնների ընտանիքը 2022 թվականի հոկտեմբերին բռնել էր իրենց անծանոթ երկրի՝ Հայաստանի ճանապարհը։ Թեև ընդամենը մի քանի ամիս առաջ ձեր երկրի տեղը չգիտենք, բայց այսօր չենք ուզում վերադառնալ։ Արդեն ժպիտը դեմքին կատակում է բուժման կարևոր փուլն ավարտած փոքրիկի մայրն ու շարունակում. Երբ եկան Հայաստան, Նորան դեղնած մաշկ ու աչքեր ուներ, տեսքը շատ վատառողջ էր, այժմ նա արդեն լիարժեք կյանքով է ապրում, առողջ տեսք ունի ու ամբողջ օրը վազվզում է։ Շատ շնորհակալ եմ այս կենտրոնին, City of Smile բարեգործական հիմնադրամին, որն իրապես վերադարձրեց իմ բալիկի ժպիտը։ Շնորհակալ եմ բոլոր բժիշկներին, հոգեբանական ծառայություն մատուցող բաժանմունքին։ Անգամ գիշերները, երբ որևէ հարցով գրում եմ բժիշկներին, նույն պահին պատասխանում են։ Երբեմն մտածում եմ, նրանք քնում են։ Ուգանդայի իմ հայրենակիցներին խորհուրդ եմ տալիս խնդրի դեպքում գալ Հայաստան ու բուժվել հենց այստեղ, արյունաբանական կենտրոնում։ Այստեղի անձնակազմը շատ-շատ հոգատար է, երեխաներին սիրում են, ուրախ են ու սրտաց Նորային համոզել, որ տեսախցիկի արչև մեզ հետ խոսի, չստացվեց։ Խոշոր աչքերով սևամորտ գեղեցկուհին հաստատակամորեն գլուխը աջ ու ձախ շարժեց ի նշան մերժման։ Այնինչ տեսախցիկից դուրս նա պերճախոս էր։ Հայերեն չէր հասկանում, բայց պաչիկի միջազգային լեզվին լավ էր տիրապետում։ Երեխաների ալոգեն փոխպատվաստման ծրագիրը Հայաստանում ներդրվել է 2021 թվականի ամռանը։ Մինչ օրս այս մեթոդով Հայաստանում բուժվել է 5 երեխա։ Ալոգեն փոխպատվաստումը ենթադրում է, որ հիվանդի ցողունային բջիջների փոխպատվաստման համար դոնոր կարող է դառնալ ոչ թե անձամբ բուժառուն, այլ մեկ ուրիշը՝ քույրը, եղբայրը, անգամ ոչ արյունակիցը։ Բուժման այս մեթոդը քաղցկեղային հիվանդությունների, սուր և քրոնիկ լեյկոզների դեպքում լայն կիրառում ունի ամբողջ աշխարհում։ Հայաստանում այն կիրառում են ոչ ուռուցքածին հիվանդությունների պարագայում, որոնք են ժառանգական սակավարյունությունը, իմունոդիֆիցիտը, մարդու կյանքի որակը վատացնող խնդիրները։ Մենք ունեցել ենք աֆրիկական երկրներից երեխաներ, Ուգանդայից, Կամերունից և Նիգերիայից։ Առայսօր արվել է 5 երեխայի ալոգեն փոխպատվաստում։ Եվ մենք այստեղ իհարկե արել ենք 5 հոգու, 5 բալիկների ալոգեն փոխպատվաստում, դա ժառանգական հեմոլիտիկ սակավարյունություններից, դա դասված ինքը կոչվում է մանգաղաձև բջջային սակավարյունություն։ Դա Հայաստանի պոպուլյացիայի չհանդիպող հիվանդությունն է, բայց 5 բալիկները դրսից են եկել, այո, դրսից են եկել և արվել է հաջողությամբ, իհարկե ավարտվել է։ Մանկական արյունաբան ու ռուցքաբան ոսկրածոցի փոխպատվաստման մասնագետ Մանե Գիժլարյանը նկատում է, ալոգեն փոխպատվաստումը թանկարժեք վիրահատություն է, սակայն Հայաստանը զարգացող այն երկրների շարքում է, որտեղ բժշկական այս միջամտությունը շատ ավելի մատչելի է։ Հայաստանում փոխպատվաստված օտարազգի փոքրիկները վերադառնալուց հետո շարունակում են շուրջ 1.5 տարի մնալ տեղի մասնագետների և հայ բժիշկների վերահսկողության ներքո։ 2021 թվականի հունիսին երկու դեպքերը անցան բարեհաջող և այնուհետև սկսվեց ծրագիրը։ Ի սկզբանե մենք փորձում ենք հայթայթել դոնորին, դոնորին հայթայթելուց հետո ունենք մի շարք բազմապիսի հետազոտություններ, որոնք անցնելուց հետո հոսպիտալացվում են, ստանում են conditioning regime ասված, այսինքն քիմիոթերապիայի պրոցեդուրա է, որի նպատակն է ոսկրածուցում եղած ամբողջ ցողունային բջիջների լիարժեք վերացումը, որպեսզի հետո կարողանանք դոնորից ներարկված ցողունային բջիջներին հնարավորություն տալ և գնան տեղավորվեն ոսկրածուցում ու սկսեն արդեն գործել։
Մանկական փոխպատվաստման բաժանմունքի թիվ 728 հիվանդասենյակում փոքրինչ անսովոր տրամադրություն է տիրում։ Ներկաները, բժիշկները, բուժառուն ու նրա մայրը անչափ ուրախ են, բայց մեկտեղ փոքրինչ հուզված։ Նորան ապաքինվել է ու վերադառնում է հայրենիք, խոստանալով, որ կրկին գալու է Հայաստան, բայց այս անգամ ոչ թե հիվանդի, այլ զբոսաշրջիկի կարգավիճակում։ Նելի Մարգարյան, Հովհաննես Մկրտչյան, Armenpress.